Դեմքեր հաղորդաշարն է ժամեմի եթերում, բարև ձեզ։ Մարտի 8-ին ընթարած ժամեմը փոքրիկ անակնկալ ունի։ Այսուհետ մեզ մոտ կհրավիրենք հասարակական, քաղաքական, մշակութային կին գործիչների եւ կփորձենք միասին անկեղծ ջերմ ու մարդկային զրույց ունենալ։ Եվ այս թեմայի շրջանակներում էլ այսօր հրավիրել ենք DJ Վակցինային, ողջույն Արուսիկ։ Շնորհակալություն, որ հյուրընկալվեցիք եւ չմերժեցիք մեր հրավերը։ Ես նույնպես շնորհակալ եմ հրավերի համար։ Ասում են մարդու կյանքում շրջադարձային տարիք կա, կնոջ կյանքում դա 28 տարեկանն է, իսկ տղամարդու կյանքում 33-ը։ Դուք շուտով մոտենալու եք այդ տարիքին, ինչ է դա ձեզ համար նշանակում եւ ինչ է փոխելու ու արդյոք մտածել եք այդ մասին։ Կարող եմ ասել, որ օրինակ իմ համար շրջադարձային եղավ 25-26-ը, եւ ես կարող եմ ասել, որ այդ տարիքից հետո իմ մոտ իրականում այդ ավելի հասկանալը լավ կյանքը եւ ավելի լուրջ նայել ամեն ինչին, իհարկե այդ տարիքից սկսվեց, եւ լուրջ նայելը ի նկատություն եմ ծանրանալ, դառնալ ինչ-որ կին աստված հայկական տարբերակը, բայց այնուամենայնիվ դու սկսում ես կյանքին ավելի խորանալով նայել եւ փորձել իքո կյանքն էլ ավելի ճիշտ անցկացնել, այն առումով, որ այնուհետև ավելի վերջում կյանքի, ասես որ ես իրականում արեցային ամեն ինչ պլանավորել էի։ Մինչ այդ ավելի լղոզված ես դու անում այդ քայլերը, եթե նույնիսկ դու ունես որոշակի լուրջ նպատակներ, ամեն դեպքում դեռևս չգիտես, թե ոնց կարող ես դրանք իրականացնես։ Եվ մինչև 25 տարեկանը փորձում ես դա ինչ-որ լուծումներ գտնես, շատ անգամ սխալ ես գտնում ինչ-որ տարբեր լուծումներ, կամ անում ես մի բան, բայց այդքան էլ չի ստացվում դրա լավ արդյունք։ Այնուամենայնիվ ես կարող եմ ասել, որ մինչև 25 տարեկանը ես ինքս շատ բաներ արեցի իմ ոլորտում, եւ դե իմ ոլորտը ասվածը 3-4 ոլորտ է, իսկ 25-26-ից հետո, այսինքն վերջին 1.5-2 տարին, ես արդեն հասկացա, որ ինչպես է պետք ավելի ճիշտ ստրատեգիա մշակել, որպեսզի դու ոչ թե ասենք 3-4 տարից ախսես մի պրոյեկտը սկզբից մինչև վերջ իրականացնելու համար, այլ շատ-շատ կարճ ժամանակ, այսինքն դու մինչև 25-26 տարեկանը թե գիտակցորեն, թե որպես կին, թե որպես նաև բիզնեսվումեն ինչու ոչ փորձում ես արդեն կայանալ, եւ դրանից հետո ինձ թվում է ավելի մեծ են հնարավորությունները հաջողության հասնելու կանանց համար հատկապես։ Իսկ հոգեբանական առումով ձեզ չի վախեցնում արդյոք 28 տարեկանը։ Բնավ, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր տարիք շատ լավն է, շատ գեղեցիկ է, եւ պարզապես մարդը պետք է հարմոնիայի մեջ ապրի իր հետ եւ նաեւ շրջապատի հետ, եւ գնահատի ամեն մի օրը իր կյանքի։ Ես իրականում շատ արագ է թռնում կյանքը, եւ պետք չէ ֆիքսվել միայն երիտասարդության վրա։ Պարզ է, որ երիտասարդությունը դա ամենաերևի գեղեցիկ շրջանն է մարդու կյանքի, բայց չեմ կարող ասել, որ 40-ը, նույն 50-ը ինչ որ վատ տարիք է։ Ամեն տարիք իհարկե իր շատ մեծ առավելություններն ունի, եւ ինչքան դու մեծանում ես, այդքան երնեք ես տալիս քո անցյալ իհարկե տարիներին։ Եվ իմ համար 28 տարեկանը երևի կլինի ամենա շատ աշխատանքային եւ ակտիվ շրջանը իմ կյանքի, 28-ից մինչև 30, չգիտեմ, 5-6, ինձ ոչ մի բան նմանատիպ ինչ-որ տարիքային երբևիցե չի վախեցրել, որովհետև չգիտեմ, ես փորձում եմ իմ կյանքը մաքսիմալ ճիշտ ձևի կառուցել, եւ տարիքն էլ իմ մոտ այնպես է անցնում, որ ես պարզապես այդ տարիների մեջ տեսնում եմ ոչ թե ինչ-որ ծերացման, այսպես ասած, ճակերտավոր նշաններ, այլ product, ինչ որ որը, որ ես կարողացա ներկայացնել մարդկանց ինչ որ տարբեր տեսակներիվ, այսինքն արդյունք, դա կլինի միջոցառումներ, կլինի տարբեր բարեգործական միջոցառումներ, դրան կլինեն ինչ որ ակցիաներ, ամեն դեպքում ես իմ տարիները փորձում եմ լցնեմ ինչ որ լավ բաներով, եւ դրա համար երբևիցե չեմ վախենում տարիների անցնելուց։ Այսինքն ավելի շատ լավատես եք։ Իհարկե, եթե մարդ լավատես չլինի, ոչ մի բան չի ստացվի։ Արուսիկ, ես այստեղ ուզում եմ մեջբերել ձեր Facebook-յան գրառումներից մեկը։ Դուք նշել եք, որ 2012-13 թվականների ձմեռը ամենահիշվողն ու ճակատագրականն էր։ Հետաքրքիր է, թե ինչով է հատկապես հիշվող եւ առանձնահատուկ ձեզ համար եղել։ Իրականում այս ձմեռը իրոք շատ անակնկալ իմ համար նվեր ձմեռ էր։
շատ ակտիվ է եղել միջոցառումների տեսակետից, շատ ակտիվ է եղել նաև բարեգործական ու հասարակական բնույթի գործունեությունից, բայց այն ամենակարևոր բանը, որ այս ձմեռը իր հետ բերեց, դա ես մոտ 1 ամսից կբացահայտեմ մարդկանց եւ կարծում շատերի համար շատ շատ հետաքրքիր լուր կլինի։ Եվ շատ շատերը հիմա լարված սպասելու են, թե ինչ է բացահայտելու։ Այո։ Շատ լավ։ Եվ հաջորդ հարցը վերաբերում մի քիչ ավելի փիլիսոփայական գուցե հնչի, բայց հաճախ եք մտածում փիլիսոփայական մտքերի շուրջ եւ արդյոք ժամանակ ունենում եք դրանց մասին խորելու։ Անդադար 13-14 տարեկանից կարող եմ ասել, որ երևի օր չկա, որ չխորանամ շատ ինչ որ նենց հարցերի շուրջ, այնպիսի, որոնք որ պատասխանն իրականում չեն էլ երբեք ունենա, եւ մարդիկ չաչարվել տանջվել են հազարամյակներով, որպեսզի հասկանան այդ հարցերի պատասխանները իմանան, եւ քանի որ իմ մասնագիտությունը առաջի մասնագիտությունը որպես կենսաբան ավելի գիտության իհարկե պարզ է մոտ, գիտա ամենալուրջ գիտություններից մեկն է, ի դեպ ասեմ, որ այս դարաշրջանի գիտությունն է համարվում, եւ ես չեմ էլ հետ մնում, չնայած որ իհարկե որ լաբորատորիայում չեմ աշխատում, իսկական լաբորատորիայում, բայց ֆիրմա լաբորատորիայում տնօրեն եմ, իսկ այն, որ մարդը երբ որ գիտության հետ է քիչ թե շատ շփվում, պարզ է, որ նրան սկսում են այնպիսի հարցեր տանջել, որոնք որ չեն տանջի, օրինակ, չգիտեմ, լեզվաբանին միգուցե, որովհետև գիտությունը տալիս է քեզ ավելի լայն նայելու հնարավորություններ կյանքին, եւ հայրս էլ, քանի որ ֆիզիկոս է եւ փիլիսոփա եւ նաեւ աստղագիտության հետ շատ սերտ կապեր ունի, ես այդ երեք գիտությունն էլ միքսված տարբերակով, իհարկե քիմիան էլ շատ լավ գիտեմ, իմ համար այնպիսի ինֆորմացիա է տալիս, որ ես անընդհատ տանջվում եմ իրականում, հասկանամ, թե իրականում այս կյանքը որտեղից է սկսվել, ուր է գնում եւ այ ամեն ինչը ինչի համար է, եւ բոլորն էլ երբ այդ հարցերը իրանց տալիս են, ուղղակի ամեն մեկը իր ձեւով է փորձում դրան պատասխան տալ, փիլիսոփան մի ձեւով, նկարիչը լրիվ ուրիշ ձեւով, բանաստեղծի ուրիշ, գիտնականը եւ առավել ելևս ռելիգիային պատկանող ինչ որ մարդիկ, որոնք աշխատում են այդ ոլորտում, լրիվ ուրիշ ձևի։ Իսկ այդ պատմությունների արդյունքում կա մի բան, որ ձեզ համար իրոք բացահայտում է, ինչպես ասում են, Էվրիկա, եւ ինքները ձեզ համար բացահայտեցիք եւ հիմա կուզեք այդ մասին խոսել։ Գիտեք ոնց, շատ-շատ խորանալով, պարզ է, որ իմ գիտելիքը հաստատ ինչ-որ մեծ գիտնականների գիտելիքից շատ պակաս է, բայց այնուամենայնիվ փորձելով ընդհանրացումներ անել եւ հասկանալ կյանքի իմաստը, իրականում ես հասկացա, որ պետք է շատ չխորանալ, որովհետեւ հնարավոր է, որ մի օր ուղղակի գժվես այդ ինֆորմացիայից, որովհետեւ մարդու գիտակցությունը դեռևս երբ պատրաստ չի, որպեսզի ընկալի այդ ամբողջ հոսքը ինֆորմացիոն, եւ նորմալ է, որ մարդու ուղեղը 3-5%-ով է աշխատում, եւ ինչքան էլ որ դու պրպտես, դա ինֆորմացիայի երբի 0.01%-ն է, որը կարող ես դու իրականում իմանաս այս աշխարհի մասին, տիեզերքի մասին, այսօրով ֆիզիկոսները արդեն հայտնաբերում են 13-րդ տարածականությունները, հայտնաբերում են, որ ամեն վարկյան առաջանում են միլիարդավոր տիեզերքներ, բայց դե դրանք որտեղ են, ինչպես են, ոնց են առաջանում, դա իհարկե տանջող հարցեր են բոլորն էլ, եւ նույնիսկ այս վերջերս մեկ էնցիկլոպեդիայի նման բան էի կարդում, եւ ասվում էր, որ այ դու երբ թերթում ես թերթը, այդ ժամանակ շատ հավանական է, որ նո այնտեղ խորանում էր ֆիզիկայի օրենքներն էր բացատրում, որ այդ ժամանակ էլեկտրոնը թռնում է եւ որոշակի բախումներ են լինում, եւ այդ ընթացքում կարող է առաջանալ որոշակի տիեզերք, եւ այդ ընթացքում միգուցե դու կարողանում ես ստեղծես նոր աշխարհներ, եւ այնքան իրականում այդ ամենը գիտական հիմք ունի, որ դու իմանալով ֆիզիկա եւ իմանալով նաեւ քվանտային ֆիզիկա հասկանում ես, որ պետք չէ շատ խորանալ, պետք է ապրել շատ պրիմիտիվ, պետք է ուրախանալ այս կյանքով, ամեն օրով, ամեն վարկյանով, որովհետև կյանքը այնքան հավանականությունը այնքան շատ մեծ է, որ դու այս մի վարկյանը կարող ես եւ չապրել։ Դրա համար ես շատ ուրախ եմ, միշտ շատ երջանիկ եմ, եւ եթե այն ժամանակ իմ մոտ այդ պրպտումները բերում էին խորը դեպրեսիայի, եւ ես օրերով կարող եմ նույնիսկ ինչ որ բանից դրթված լաց լինեի, չգիտեմ, տխրել, ընդհակառակը ես հիմա ինձ զրել եմ, լրիվ հիմա այս բլանդինգ այդ է։ Այո, եւ ներկել եք ապրել այդպես, այո։ Դա ավելի հեշտացնում է կյանքը եւ ավելի
ավելի շատ դրականն է բերում քո կյանք։ Երբ դու շատ չես խորանում եւ ծնողներս էլ մեկ-մեկ ասում են, որ շատ ավելավն ես դու այսպեսին, քան թե երբ որ դու այն ժամանակ օրերով դնում եւ ինչ որ գրքեր էիր կարդում եւ փորձում էիր խորանալ այդ ամեն ինչի մեջ, որի արդյունքը մենակ դեպրեսիան էր։ Արուսիկ, բայց ասում են, թե բոլոր հարցերի եւ կամ հարցերից մեծ մասի պատասխանը գտնելու համար մարդ պիտի նայի ինքը իր ներսում եւ իրենից սկսի։ Այ դուք հաճախ եք մենակ մնում ինքները ձեզ հետ եւ ձեր մտքերի հետ եւ ինչ է դա տալիս ձեզ։ Հա, ինչքան գիտեմ, նույնիսկ հենց Օշոն էր ասում, որ այն մարդը, ով իր հետ երջանիկ է, մենակ դա ամենամեծ երջանկությունն է, ու այս տիպի բաներ ասում ամեն դեպքում, որ մարդը պետք է փորձի ոչ թե ուրիշներից քաղի իր երջանկությունը, այլ իր մեջ գտնի առաջին հերթին, երբ նա մենակ է։ Այսինքն նա պետք է հարմոնիայի մեջ մտնի նախ իր անձի հետ, իր ներքինի հետ, եւ նոր փորձի այդ երջանկությունը ուրիշ տեղեր գտնել։ Իմ դեպքում կոնկրետ ես միշտ եմ մենակ, կարելի ասել, որ եթե նույնիսկ գտնվում եմ շատ մեծ ամբոխի մեջ, միևնույնն է, ես այդ մենակությունը միշտ վայելում եմ իմ ինքս իմ հետ եւ փորձում եմ բոլոր պատասխաններնել նախ եւ առաջ գտնել իմ մեջ եւ փորձել խորանալ, որովհետեւ մարդը ինչքան խորանում է, այդքան անսահման է այդ խորանալու տեղը եւ երբեք չպետք է վախենաս ինքդ քո մեջ խորանալուց եւ ես զարմանում եմ այն մարդկանց վրա, որոնք ովքեր որ մնալով մենակ իրանք ընկնում են ինչ-որ պանիկայի մեջ եւ չեն կարողանում այդ վախենում են լրացնել։ Այո, վախենում են իրենք իրենցից, վախենում են իրենց մտքերից, միգուցե, այսինքն երբեք էլ նույնիսկ չեն փորձում խորանալ իրենց եւ նաեւ այն մարդկանցից եմ ես գիտեմ, որ դա որոշակի հոգեբանական խնդրի մասն է խոսքը, որոնք ովքեր որ չեն սիրում իրենց, ովքեր որ նայում են հայլում եւ չեն տեսնում այդ գեղեցկությունը կամ ինչ-որ կոնֆլիկտի մեջ են իրենք իրենց հետ, դա նշանակում է, որ այդ կոնֆլիկտը կա եւ մինչեւ դու ինքդ քո հետ քո այդ կոնֆլիկտը չլուծես, կյանքը երբևիցե դու չես կարողանա վայելես եւ առավելևս չես կարողանա պահանջես ինչ-որ լավ դրական փոփոխություն քո կյանքում, որովհետեւ կյանքը մի նենց ինչ-որ, չգիտեմ, երևույթ է, որ դու պետք է շատ դրական տրամադրվես իրականում եւ դա լինի անկեղծ դրական տրամադրվածություն, ոչ թե ինչ-որ ձևական, հա ես ուրախ եմ, ծրճկոտում եմ, ոչ ներսից ու դու շնորհակալ լինես, որ ապրում ես եւ այդ ժամանակ քո մոտ ամեն ինչ լավ կլինի։ Լավ, ուրեմն նաև անցում կատարենք երիտասարդության տարիներին, հետաքրքիր է թե ինչպիսին է եղել երիտասարդ Արուսիկը կամ DJ Վակցինյան եւ ինչպես է տեղի ունեցել նրա կայացումը։ Իմ մոտ նախ ասեմ, որ դա պատանեկական երազանքի նման բան էր DJ-ինգը, երբ ես 11-12 տարեկան էի, շատ փոքր էի, քրոջս խնդրեցի, որ ինձ նույնպես տանի իր հետ ակումբ, եւ այն ժամանակ նրանք ընկերուհիներով մի անգամ գնացին եւ ինձ էլ որոշեցին անպայման հետները տանել եւ իհարկե այդ ժամանակ խնդիր ունեցա face control ասված է հետ, չնայած այն ժամանակ դեռեւս այդպես ինչ-որ երևույթ չկար, բայց դե պարզը երեխային չէին թողնում ներս, չգիտեմ ոնց ստացած, որ ես մուտ գործեցի շատ մեծ խնդրանքներով, աղաչանքներով իհարկե, երբ մտա այդ մթնոլորտ, իհարկե երևի թե ուրիշ երեխա լիներ, նույնիսկ կարող վախենար այդ մթությունից, բարձր ձայնից, բասերից եւ այդքան շատ մարդուց, բայց իմ համար դա ինչ-որ, չգիտեմ, երանելի տեղ դարձավ, որտեղ որ ես միշտ ձգտել եմ լինեմ եւ հենց այդ փոքր տարիքից, քանի որ իմ ընկերուհու եղբայրն էր Երևանի այդ առաջին ակումբների բացողը, տնորենը, եւ մենք մեր մանկապարտեզը, այսպես ասած, անցկացրեցինք ակումբներում, այդ ես ու ընկերուհիս, եւ մենք փոքր չարաճճի երեխաներն էինք միշտ ակումբի, մարդիկ միշտ զարմացած նայում էին, թե այս երեխեքը ինչ գործ ունեն այստեղ։ Եվ շատ հաճելի իհարկե հիշողություններ են այդ տարիքից սկսված, եւ DJ-ինգը սկսվեց իմ մոտ այդ սերը այդ տարիքից, եւ ես, քանի որ շատ ակտիվ է եւ շփվող է, ծանոթացա քաղաքի բոլոր DJ-ների հետ, ծանոթացա այն մարդկանց հետ, ովքեր որ կազմակերպում էին միջոցառումներ, եւ դրա արդյունքում 16 տարեկանում արդեն ինքս մասնակցեցի DJ ֆեստիվալին, որ անցկացվեց Հանրապետության հրապարակում, ուղղակի դա հետո մոռացվեց, որովհետեւ դրանից հետո ես ուղղակի
ապացուցեցի, որ ես կարող եմ DJ դառնալ եւ այնուհետեւ սկսեցի իհարկե շատ ակտիվ պարապել պետական համալսարան ընդունվելու համար։ Դրա համար DJ-ինգը այդ ժամանակ մի կողմ դրվեց եւ վերսկսվեց 2006 թվականին, երբ ես FM 105.5-ում էի աշխատում եւ իմ հեղինակային ծրագիրն էի այդ աթվից հենց վարում եւ պետք էր որպեսի ընտրվեր այդ DJ-ական անունը եւ մի օր առաջ որոշվեց, որ այսինքն ես որոշեցի, որ դա DJ Vaccine-ն պետք է լինի, որովհետեւ իմաստ կար, այն որ ես ներարկում եմ լավ երաժշտություն ընդեմ վատ տրամադրության եւ այնուհետեւ շատ իր հետ կից էր նաեւ այդ անվան, այն որ ես առողջ ապրելակերպի քարոս սկսեցի տանել եւ հասկացա, որ DJ Vaccine-ն նույնպես ինչ որ բանով ասոցացվում է այդ առողջ ապրելակերպի հետ։ Իհարկե, եթե չհաշվենք, որ ակումբներում այդ առողջ ապրելակերպը իրականում մեծ հաշվով չկա, այնտեղ ծխում են, խմում։ Ասեմ, որ ակումբում ես շատ անգամ միջոցառումներ եմ կազմակերպել հենց այդ վատ սովորությունների դեմ, ու հետաքրքիրն այն է, որ հենց ակումբային միջավայրում ես դու այդ ամենը մարդկանց ներկայացնում եւ ծխախոտին թմրամիջոցների դեմ պայքարը հենց եղել է ակումբից սկսված եւ ամենամեծ ֆեստիվալը, որը արվեց երիտասարդական էլեկտրոնային երաժշտության, դա Golden Globe-ի հետ անցկացած մարզամերկային համալիրի Vaccinology No Drugs No Cigarettes ներ, որը որ իր ոլորտում եզակի բան էր եւ չեր եղել նման բան, որ առողջ ապրելակերպի քարոզը նման ձևով տարվի ու առհասարակ նման մասշտաբների մեջ լինի։ Եվ այդ ակումբային մթնոլորտում էլ ինչքան էլ որ նա պարզ է, որ ասոցիացվում է ոչ առողջ վիճակների հետ, այնուամենայնիվ ես լինելով որպես DJ Vaccine-ա ինչ որ չափով փորձում եմ առողջ հատված ներկայացնել եւ մարդիկ նույնիսկ շատ անգամ լինելով, քանի որ ես այսօրով ակումբներից մեկի տնօրեններից մեկն եմ եւ մարդիկ ինձ մոտենում են եւ անգամ ասում են, որ հենց դու էստեղ ես, մենք քեզ տեսնում ենք, ծխելը չի գալիս մեր, նույնիսկ ամաչում են քեզնից եւ նույնիսկ եղել է, որ փողոցում մարդիկ տեսնելով ինձ հեռվից գաղտնի, որ ես չնկատեմ, որ իրանք ծխում են, միանգամից հանգցրել են ծխախոտը եւ թափել են եւ դա իմ համար շատ ցանկալի երևույթ է, որ մարդիկ հասկանան, որ եթե ես ակումբում եմ, պարզ է, որ ես հետևում եմ նաև նրանց առողջությանը ինչ որ չափ։ Ինչքան որ հնարավոր է, ու նաև կներեք ասեմ, որ նույնիսկ խմելու հետ կապված, ալկոհոլ օգտագործելու հետ կապված շատ ուրախալի ենք նաև հաճախորդներին, այն մարդիկ, ովքեր որ փորձում են արդեն չարաշահել ալկոհոլի ընդունելը, պարտադիր բարմենները զգուշացում են, որ այդ մարդկանց ոչ մի դեպքում չի տրվում այլ ալկոհոլ, եւ երբեմն ես նույնպես մոտենում եմ եւ ասում եմ, վերջ, դարձավեք, հերիք է։ Արուսիկ, խոսենք նաև մի փոքր դժվարություններից, որովհետև դուք այսպես դրական լույսի ներքո ներկայացնում եք ձեր ճանապարհը, սակայն պարզ է, որ դրանք առանց դժվարությունների չեն անցել։ Եթե հիշեք կամ ինչպես եք հաղթահարել այդ դժվարությունները կամ ինչ դժվարություններ են կանգնել այդտեղ եղել ձեր ճանապարհին։ Շատ ահա որ շատ դժվարություններ, հենց սկզբից մինչ օրս իհարկե, ու ասեմ, որ հիմա օրինակ դժվարությունները ուրիշ հարթակի մեջ են, ուրիշ լրիվ մակարդակի մեջ են, բայց այն ժամանակ շատ ավելի բարդ էր հաղթահարել, որովհետև ես այդ կայացման փուլում, երբ մարդը ավելի նուրբ է, ավելի ունակ է կոտրվել, ավելի հեշտ է նրան իր ճանապարհից շեղել, հիմա օրինակ հնարավոր չի, ինչքան է որ դժվարությունը գա իմ դիմացը կանգնի, ես մեկ է կհարթեմ այդ խնդիրը եւ կգտնեմ ինչ որ ելք, որովհետեւ ես արդեն այս 6-7 տարիների ընթացքում շատ եմ կոփվել, բայց այն ժամանակ, երբ լրիվ ինչ որ փոքր հա, ես էլի թե տարիքի առումով եւ թե խորության նրբության առումով, որ դու չես դուրս եկել այդ կյանքի կրվի մեջ, դու լրիվ նոր ես եւ մարդիկ փորձում են քեզ ամեն ձևով ցավացնեն, ամեն ձևով այդ ճանապարից շեղեն, խանգարեն, վատ բաներ սկսեն խոսել, եւ այնպեսի ես հիշում եմ այն ժամանակ այնպեսի հիմար բամբասանքներ ու հիմարություններ էին խոսում, եւ նույնիսկ հենց դիմացս էին ասում այդ ամենը, որ
Ոչի բան չի ստացվի, ինչի մասին ես խոսում, սկսում են ինչ որ հակաբաներ անել, եւ նույնիսկ ասեմ, որ շատ-շատ ցավալի թեմա եղավ, երբ ես FM 105.5-ում այդ 3 տարին Club Time ծրագիրը որպես այդպեսին հեղինակային, ի դեպ ասեմ, որ դա լրիվ հեղինակային էր եւ նույնիսկ ունեի ես թուղթ, այսպես ասած, հեղինակային իրավունքների պաշտպանության եւ ահա որ ցավալի էր, երբ մի քանի DJ-ներ որոշեցին իրենց սխալ, չգիտեմ, մարդկային վատ ինչ-որ տեսակից ելնելով իմ ձեռքից վերցնել այդ ծրագիրը, այսինքն երբ ես անում եմ 2 օր, նրանք նույնպես եկան FM 105.5 եւ սկսեցին անել մյուս օրերը, ու ամենացավալին այն էր, որ այդ քայլը թույլ տրվեց նրանց, եւ դա իմ համար իրոք շատ մեծ հարված էր, որովհետեւ ես 3 տարի չունենալով ոչ մի ֆինանսական կամ ինչ-որ այլ հետաքրքրություն այդ ծրագրից, այսինքն դա արվում էր ուղղակի ենթուզիազմով, եւ ես 3 տարի այնպիսի հյուրեր էի կանչում, ամենալավ DJ-ները, որոնք որ գալիս էին Հայաստան հյուր, որոնց որ ընդհանրապես հնարավոր չէր էքսկլյուզիվ հարցազրույցներ վարել, ես ամեն ինչ անում էի, որպեսզի այդ մարդիկ գան FM 105.5 եւ ունենան իրենց մասնակցությունը Club Time ծրագրում, եւ բացի դրանից շատ-շատ նույնիսկ ուղիղ միացումներ եղան, մենք լայվ նվագում էինք այդ ժամանակ, հենց DJ-ական վահանակ էինք բերում եւ նվագում էինք, եւ շատ իրոք բոլորը միացնում էին այդ ժամանակ ռադիոյի եթերը եւ լսում էին, եւ իմ համար իրոք շատ ցավալի շատ այսպիսի բաներ եղան, եւ իմ մեջքից շատ մարդիկ հարվածեցին այս ընթացքում, նույնիսկ իմ շատ մոտիկ ընկերները հարվածեցին գործնական տեսակետից, եւ ես նույնիսկ գիտեմ, որ իմ ընկերությունում լաբորատորիայում աշխատող մեկ աշխատակից կար, որը փորձեց, երբ որ ես Ուան ակումբի տնօրենն եմ, ամեն ինչ անել, որպեսզի ինքը գա իմ տեղը աշխատի, եւ դա արվում էր իմ մեջքի հետևում, եւ չնայած որ քաղաք փոքր է եւ շատ լավ է, որ ես բոլորին ճանաչում եմ, այդ ամենը շատ արագ է ինձ հասնում, եւ այսօրով էլ եթե ինչ-որ մի բան խոսվում է ի վնաս ինձ, դա երևի թե մոտ կես ժամ ընթացքում ես իմանում եմ, եւ դա շատ լավ է, եւ հիմա արդեն ծիծաղում եմ իհարկե շատ անգամ մարդկանց հիմար քայլերի վրա, եւ ուղղակի անում եմ իմ աշխատանքը, որովհետեւ այս տարիների ընթացքում հասկացել եմ մի բան. Այդ ճուզողական կամ վատ ալիքին դու կարող ես այսինքն ինչ-որ հակաբան անել միայն քո աշխատանքով եւ ապացուցելով, որ իրականում նրանք ոչ մի բան չեն կարող անել քո դեմ, որովհետեւ դու հզոր ես քո աշխատանքով եւ քո տված արդյունքով։ Եվ նրանց քայլերից միայն ուժեղանում ես։ Այո, իհարկե։ Նաև ձեր մանկության անդրադարձ կատարենք, դատելով ձեր տարիքից, դուք 90-ականներին եք եղել փոքրիկ երեխա, եւ ինչ դժվարություններ է եղել ձեզ համար այդ ժամանակ, եւ ինչ դրական է տվել եւ ինչ է խլել ձեզանից։ Շատ վատ տարիներ, ես մանկություն ընդհանրապես չեմ ունեցել։ Ու կարող եմ ասել, որ այն, որ ես շատ ավելի մեծի պես եմ դա կյանքի նայում եւ դատում, չնայած առանց ծանրացնելու իհարկե, ինչպես նշեցի, դա գալիս է հենց այդ պրոբլեմներից, որոնք որ եղան մանկության տարիքին։ Այն ժամանակ իրոք կռիվեր կյանքի մահու միջև եւ մահվան միջև, եւ իմ ծնողները, հիշում եմ այդ տարի այդ ժամանակ ինչպես էին պայքարում իրենց համար, պարզեպ մեր համար առաջին հերթին, եւ ես շատ-շատ վատ բաներ եմ հիշում այդ տարիքից սկսած, թեկուզ այն, որ մենք եղել է, որ եւ սոված ենք մնացել, եւ մրսել ենք, եւ իրար գրկած ենք քնել, եւ մոմ չի եղել նույնիսկ, որ լույս լինի ինչ-որ փոքր, շատ-շատ վատ բաներ, որ տանը այդ ցախը ամբողջ տան մեջ էր, որպեսզի այդ ցախը տականար, մի քիչ չորանար, որովհետեւ խոնավ էր բերվում տուն, եւ այդ ցախը հիշում եմ, շատ հեռու կիլոմետրով ծնողներս քաշ էին տալիս բերում էին տուն, եթե հաշվի առնենք, որ մայրս երբեք նման բան չի արել, որովհետեւ նկարչուհի է, իսկ հայրս ֆիզիկոս է եղել, եւ իրանց համար իրականում դա շատ դժվար շրջան էր, ու ես հիմա կարող եմ իրականում ուղղակի խոնարհվել նրանց առջև, որովհետև շատ-շատ դժվար ու բոլոր ծնողների, բոլոր այն մարդկանց առջև խոնարհվել, ովքեր որ այդ դժվար տարիները տարան։ Իսկ դուք ընկալում եք կամ ինչպես եք դրաբերում։ Ընկալում եի, որովհետև այդ ժամանակ արդեն դա երևի թե ես արդեն 6-7 տարեկան եի, եւ իմ համար լրիվ ընկալելի տարիք էր դա։ Շատ իարքե հիվանդություններ նույնիսկ եղավ, այսինքն հիվանդանալ, որտեվ ցուրտ էր, չասեմ ինչ դժվարություններ, ամեն դեպքում մի բան կարող եմ հստակ ասել, այն երեխաները, ովքեր որ մեծանում են այդ
չեմ իհարկե ոչ մեկի խորհուրդ չեմ ոչ թե խորհուրդ չեմ տալ, նույնիսկ ճշտամուն չես ուզենա, որպեսզի նման ինչ-որ տարիներ տեսնի, մանավանդ երեխա, երբ որ դա երեխա է, որտեղ դա տպավորվում է ամբողջ կյանքի վրա եւ հետք է թողնում, բայց այն կոնկրետ ին վրա կարող եմ ասել, այն երեխաները, ովքեր որ դժվարություններով են մեծանում, նրանք շատ ավելի կյանքին պատրաստված են լինում. Հոգեբանոր են առաջին հերթին, այո, ավելի ուժեղ են լինում եւ իսկ այն երեխաները, ովքեր որ երես առած են մեծանում, ամեն ինչ տեսնում են, ամեն ինչ հեշտ է տրվում, բնականաբար նրանց համար ավելի դժվար է կյանքի պայքարի մեջ մտնել։ Չգիտեմ, կոնկրետ իմ այդ մանկությունը ին վրա շատ ճակատագրական ազդեց, կարծում եմ։ Այնքան տխուր, վերջին հարցը մի քիչ տխուր դարձավ, բայց ես այստեղ առանձնացրել եմ բլից հարցեր, նաև ձեր անձնականից գուցե ստացվի խոսենք, փորձենք արագ պատասխանել այս բլից հարցերին։ Ձեր տանը սիրելի անկյուն ունեք։ Այո։ Ձեր ննջասենյակում ոչ սենյակային ինչ իրեր կան։ Օ՜, դինամիկները շատ մեծ եւ բարձր ձայնի, որտեղ դա ննջասենյակին համապատասխան չի, բայց իմ մոտ կա։ Շատ լավ, իսկ ինչ է կարող է հունից անել ձեզ։ Անխղճությունը մարդկանց, հաստատ։ Երբ որ օրինակ դու փորձում ես ինչ որ մի շատ լավ գործ անես, բարի ու քո սահմաններում եւ փորձում ես ուրիշներին էլ փորձես համոզես, խնդրես, որպեսզի նրանք էլ մասնակցեն ինչ որ չափով, երբ տեսնում ես նրանց անտարբերությունը, իրականում շատ քիչ բան կարող ենք հունից անել, ես մի շատ հավասարակշռված եմ, բայց այդ մարդկանց անտարբերությունը ինձ շատ անգամ ցավացնում է։ Իսկ ըստ ձեզ նախ եւ առաջ ի՞նչն է գեղեցկացնում կնոջը։ Հոգին։ Իսկ ինչպեսի տղամարդ երբեք չի կարող լինել ձեր կողքին։ Ծույլ։ Դուք կսիրահարվեիք տարիքով դրանից բավականին մեծ տղամարդու։ Չեմ կարող ասել ոչ հա ոչ չէ, որովհետև կյանքը ամեն ինչ էլ կյանքում ամեն ինչ հնարավոր է։ Իսկ ամենատպավորիչ հարաբերությունը ձեր անձնական կյանքում կարող եք հիշել։ Տպավորիչ նայած ինչ առավ։ Որ հիշվել է ձեր կողմից եւ շատ տպավորել է ձեզ։ Երբեք չեք մոռանա այդ մասին։ Ասեմ, որ իմ կյանքում անձնական կյանքը միշտ շատ վառ է ընթացել, շատ հետաքրքիր, բայց քանի որ ես բավականին կարիերիստ բնավորություն ունենալով շատ ցենց խորացած միայն գործ, երբեք չեմ տրվել այդ անձնականին շատ անգամ, որի մասին, որ ես երբեմն նաև փոշմանում եմ, որովհետև գործ իհարկե գործ, բայց անձնականն էլ իր հերթին տեղ ունի, ես հույս ունեմ, որ այդ ձեր ասած հարաբերությունները իմ մոտ ապագայում են դեռ։ Շատ լավ, դուք կարծում նաև պատասխանեցիք մյուս հարցին, թե ինչտեղ ունի տղամարդը ձեր կյանքում, այսինքն ինչ դեր եւ դերա կատարում ունի, այսինքն կարիերա թե տղամարդ։ Կարող եմ ուղղակի ավելացնեմ, որ իրոք լավ տղամարդը հաստատ կնոջ համար շատ մեծ երջանկություն է եւ շատ լրացնում է իհարկե կինը եւ տղամարդը իրար լրացնում են։ Պարզապես պետք չէ, այսինքն օրինակ գիտեք ոնց հայ երիտասարդ մանավանդ աղջիկների մոտ այսպիսի մի տենդենս կա, որ ավելի լավ է մեկը գոնե լինի, քան թե ոչ մեկ չլինի։ Այդ տարբերակը մենակությունից եւ շատ աղջիկներ օրինակ հասնելով ինչ որ տարիքի, եթե չունեն ընկեր կամ նշանած կամ ամուսին, իրոք ընկնում են պանիկայի մեջ։ Դա իմ համար լրիվ անհասկանալի է, որովհետեւ կինը կարող է 40-ում էլ նույնիսկ ամուսնանալ եւ շատ երջանիկ լինել, բայց կարող է նաեւ 18-ում այդ նույն աղջիկը շտապի եւ ամբողջ կյանքը իր փչացնի։ Հետեւաբար ավելի լավ է սпасել քո ընտրյալին, ավելի համապատասխան մարդուն, քան թե շուտ ինչ որ որոշումներ անել եւ սխալ կալ դիմել հայլի։ Այս ֆոնի վրա ինչի պատրաստ չեք հանուն սիրո։ Պատրաստ չեք։ Կորցնել ազատությունը հաստատ։ Դուք առողջ ապրելակերպի կողմնակից եք եւ խոսեցինք այդ մասին, ձեզ համար ինչ կլինի, այսինքն ինչ կարող է տեղի ունենալ, երբ ձեր սիրելի անձնավորությունը չհետևի դրանց։ Նախ ես կփորձեմ իհարկե ոչ ինչ որ ֆաշիստական տարբերակով, բայց ամեն դեպքում նրան բերել գիտակցության առաջին հերթին, որ պետք է առողջ ապրելակերպով իհարկե ապրել, որովհետև դրանից լավ բան իհարկե չկա։
Բայց եթե տղամարդը այնուամենայնիվ իր ասածին է, չգիտեմ, դեռևս չի եղել այնպիսի դեպք, որ ես թեկուս երկար ժամանակում ամեն դեպքում իմին չգամ, այսինքն սենստենց դա ճիշտ որոշում է նրա կողմից լինելու առողջ ապրելակերպը, որովհետև դա միայն նրա համար է, ինքը իր համար է անում։ Իսկ թե իմ ասածը ինչքանով նրա համար ազդեցի կլինի, դա էլ արդեն կորոշի, թե իմաստունի արդյոք նրա հետ շարունակել ապրել կամ շահարաբերություններ ունենալ։ Իհարկե, իհարկե, որովհետև ես երբ մեկին սիրում եմ, իսկ հաստատ առանց սիրելու ոչ մեկի հետ հարաբերությունների մեջ չեմ պատրաստվում մտնել, հաստատ իմ սիրտը կցավի նրա համար, եւ չեմ կարող ասել, որ որոշիչ կլինի եւ ես կբաժանվեմ, ես կարող եմ միանշանակ ասել, որ ես կպայքարեմ նրա առողջության համար։ Շատ լավ, իսկ որքան ժամանակ եք անցկացնում դիմահայելու առջև դիմահարդարվելիս? Մոտ կես ժամ։ Ձեր մասին տարածված ամենատպավորիչ բամբասանքը կամ որ ձեզ հուզել է ասեք եւ ավարտենք հաղորդումը։ Ամենա իհարկե ծիծաղելին եւ ամենա ոչ թե ծիծաղելին, այլ իմ համար շատ տարօրինակ բամբասանքը, որովհետև հիմք չկար իրականում նման բամբասանքի, որ Տիգրան Սարգսյանի հետ ես որոշակի սիրային հարաբերություններ մեջ եմ եղել։ Ինչեր ասես չեն հարինի։ Այո, ինչեր ասես չեն հարինի։ Շնորհակալություն Արուսիկ, մեզ հյուրընկալվելու համար, հիշեցնեմ, որ ժամը մի դեմքեր հաղորդման տաղավարում հյուրընկալել էինք DJ Վակցինային, կհանդիպենք մյուս անգամ։